Բարևի գլխավոր հովանավոր Օնիկ Մեհրաբյան, Cars 911. Ողջույն, սիրելի հայրենակիցներ։ Մեր փառապան ծառաջխաղացումների ճանապարհին լեզվական, որոնք այսպես թե այնպես մնում են ճուղված, մենք ունենում ենք բազում վրիպումներ եւ շատ իրականում այնքան էլ արդյունավետ չեն եւ այնքան էլ լուրջ հաղթանակներ չեն կարող գրանցել, երևի մի քանի հոգի այս աշխարհում գեղեցիկ խոսող կամ ճիշտ խոսող հայ մնացել ցավոք սրտի։ Արևմտահայերենի, արևելահայերենի բախումներ ենք ունենում, երբեմն մեկին նա չի ընդունում այս մեկը, նա չի ընդունում մյուս տարբերակը, եւ դա դրանից իրականում ոչինչ չենք շահում, որովհետեւ ինչ կարող ենք անել, այսպես է բաժան-բաժան, անմիաբան, ինչպես Էմինն է ասում, զատված, հատված, եւ սակայն մի երբ սպառում է թշնամին, միայն այդ դեպքում ենք մենք մի դառնում, իսկ սովորական կյանքի այս ճանապարհին մենք շատ ու շատ վրիպումներ ենք ունենում մանավանդ կապված հայոց լեզվի հետ։ Այս խնդիրը ինչ որ չափով մեզ մխիթարելու, ինչ որ չափով այսպես ճիշտ ճանապարհի վրա դնելու փորձ է այս ծրագիրը, որ ամեն երկու շաբթի ITN հեռուստակայանը ներկայացնում է Բարևի շրջանակներում, եւ ծրագրի համահեղինակն է բանասիրական գիտությունների թեկնածու լեզվաբան Սմբատ Սմբատյանը, որ այս պահին պիտի ողջունի իր հայրենակիցներին, եւ իհարկե ողջունից հետո, ինչպես ընդունված է մեր հաղորդաշարում, մի քանի սխալներից խոսի, որը մեզ ոգևորում է, որը մեզ ոգեշնչում է, եւ այդ սխալների հիման վրա ծրագիրը գնում է առաջ, նաեւ ձեր մասնակցությամբ, սիրելի հեռուստադիտողներ, կարող եք զանգարել էկրանի վրա երևացող մեր հեռախոսահամարով 736-5991, սպասում ենք ձեր զանգերին, որպեսզի մեր ծրագիրը առավել այսպես աշխուժ լինի։ Ողջույն։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Եթե դուք կամ ձեր երեխաները հույսը դնեք, թե այս եթեր հայկական ալիքներով եթեր գնացող այս ռեկլամ կոչվածները, այս գովազդների վրա, չարաչար կսխալվեք, մի արեք այդպիսի բան, հնարավոր չէ։ Չեմ կարծում մեկը հույսը դրա վրա է դնում, բայց որ այնտեղ կան բազմաթիվ սխալներ, որոնք… Ոչ միայն սխալներ, տգիտության չափանիշ է, բարեկամներս։ Ահա, եթեր է գնում, ուրեմն 50 տարեկանից բարձր տղամարդկանց համար ամենամեծ չարիքը պրոստատի մեծացումն է, պրոստատը շագանակա գեղձն է, մեծացումն է, սրա վրա ուշադրություն դարձանք։ Մենք ունենք պատճառական ածանստեր, ացն, էցն, ցն, քնել, քնեցնել, ուտել, կերցնել, խոսել, խոսեցնել, ինչ իմաստ է տալիս բային այդ ածանցը, տալիս է այն իմաստը, որ մեկը գործողություն անել է տալիս մյուսին, ուտել, ուտում է, սովորական ուտել, կերցնել, մայրը կերցրեց, ճաշը կերցրեց երեխային, ասել, մայրը քնեցրեց երեխային, գործողությունը անել է տալիս մյուսին, հիմա, կանք պրոստատի մեծացումն է, նշանակում, այդ նշանակում է, որ մեկը մտել է այնտեղ, ջրում է, ջրում է, սնունդ է տալիս, այո, սնում է, կերակրում է, աճեցնում է, որ այդ պրոստատը մեծանա, պատկերացնում եք, այնինչ պրոստատը, ինչ պիտի ասի, պետք է պրոստատի մեծանալն է, պրոստատը իրեն մեծանում է, այդ քո տունը կանդվի, չնայած հայը երբեք տուն չի կանդում, տուն տնաշ է, ասում ենք տնաշ են, երբեմն մենք ասում ենք, բայց այդ մարդու, որ երբ հասարակ բանը չի կարողանում տարբերել, չունի այդքան գիտելիք չունի, որ մեծանալն ու մեծացումը հսկա տարբերություն կա։ Լավ, հետաքրքիր օրինակ էր, եւ գովազդ է եղել այս այսպիսի գովազդ կա ուրեմն
գովազդի ճանապարհին ենք լսել սա։ Այո։ Գովազդների խառնարանում։ Այո, այո։ Ուրեմն կարող է հեղինակը լսել այս սխալը թույլ տված հեղինակը եւ ուղղել։ Եվ մի վարկյան Սիրելին ունի։ Եվ այդ բժշկինը ցույց տալիս։ Ես կասեի, որ մոմիաները ավելի լավն են, այսպես քարացած հայացք է, չգիտեմ, այդ մարդը ասում ես թե այդ մարդը արդյոք կենթանի հայացք է թե ոչ։ Այդ բժշկին է այդպես ցույց տալիս, որ ջերմային բանով բուժում է իբր, բուժում է այդ դե հիմա կարող է բուժում է արտակին ինչ կապ ունի պրոստատի մեծացման մեծացանալը լավ հերուսադիտողը սպասում է երկար չսպասեցնենք խնդրեմ դուք եթերում եք համեցեք տվեք էս քան տվյալ հաղորդում են էս ռեկլամներն ասում են այնա շատ համեղ ու տեստերեն ունեն էս իշխանը հիմա որնա ճիշտ ուտելիքներ Ուտեստեղեն, հակնեստեղեն, հակուստեղեն, հակուստեղեն, թե ուտելիքներ, լսենք ճիշտ պատասխանը, լսենք, լավ հարց է, այդ, Սիրելիս, ուտեստեղենն էլ է ճիշտ, ուտեստներն էլ է ճիշտ, այդտեղ ոչ չինական Փարիզ դրանց միջև չկա, ուտելիքներ, կարող ասել ուտելիք, ներնել չդնել, ուտելիք, կարող դա հոգնակի է ուտելիք, այո, համեղ ուտելիք, այո, թարմ ուտելիք, չենք բավարարվում, ներել ենք դնում, ոտքը հոգնակի է, ներ դնում ենք ոտքեր, դարձում ենք, ձեռքը հոգնակի է, երկու դնում ենք ներ, դարձում ենք ձեռքեր, մենք հայերս այդպես ենք, մենք չենք բավարարվում, այնպես ինչպես, այն անտգետները ամենալավագույն լսիր, կամ ամենալավ, կամ լավագույն, երկուսն էլ գերադրական աստիճան է, գերադրական աստիճան չասարկենք, հա? Լավ, հերուստադիտողներից մեկը եւս զանգահարեց, այո, համեցեք, խնդրեմ, դուք եթերում եք։ Այո։ Այո։ Բարև ձեզ։ Բարև։ Ես Պաուսան Բարդյան, միայն մի բառի մասին եմ ուզում ձեզ հարցնել։ Թարգել, որը կարծեմ նշանակում է թողնել։ Արդյոք ճիշտ է, երբ ասում են, ես ծխելը թարգել եմ, թե բարբարային բառ։ Բարբարային է, բարբարում թորգելն է, թորգելը, ուրեմն թարգել, թորգել, թարգել, զուտ բարբարային բառ է։ Եվ ցանկալի է չօգտագործել։ Այո, թարգել, ցանկալի է չօգտագործել, որտեղ թարգելը ասում են թարգտուր, թարգտուր, երբեմն ասում են թարգտուր, վերջացրու, հերիք է, բավական է։ Հաճախ ասում են թողել, թողնելու փոխարեն։ Թողնել։ Թողելը արդեն անցյալ ժամանակ։ Այս հետաքրքիր է, շատ։ Ես թողել եմ, արդեն թողել եմ, բայց թողնելը այդ անենն չէ, ածանցների մասին երբ խոսում էի, սրանք սոսկ ածանցներ են, որոնք անցյալ ժամանակում ընկնում են։ Ահա։ Բարի, շնորհակենք։ Ինչև կմիանան մեր հերոսակուրը, որոնք զանգարում են։ Խոսվում է նոր գեղի գյուղի տնտեսության մասին, խոսում է այնտեղի մարդկան չարքաշ կյանքի, նրանց հոգսերի, առօրյայի մասին եւ հաղորդավար Նանե Վարդանյանը ասում է, նրանք հոգսում են իրենց հոգսերը։ Լավ, լավ, լավ։ Խաչան եմ, որ հավատացի, ես սորաբար խաչան։ Նրանք հոգսում են իրենց հոգսերը, գուցե բոքսում են իրենց հոգսերը։ Նրանք հոգում են իրենց հոգսերը, հոգալ։ Նույնիսկ այդ երկու հոգալն ու հոգսերն էլ իրար չի լինում, հոգում են իրենց ցավերը, հոգում են իրենց կարիքները, այո, այո, մի քիչ այդ բարի կրկնությունն էլ գեղեցիկ չէ։ Շատ բարի, երկու հրաշալի օրինակ բերվեց եւ երկու հետաքրքիր հարց բարձրացվեց հերոստատիտողների կողմից։ Այժմ լսենք հաջորդ հերոստատիտողին, ողջույն, դուք եթերում եք, համեցեք։ Ալո։ Այո։ Բարև ձեզ, Նունե, Համարա։ Օ, Համարա, պիտի խնդրեմ ձեր հեռախոսի համարը։ Շատ եմ խնդրում եթերում ինձ ասեք, որտեղ փնտրում եմ, չեմ գտնում։ Հեռախոսի համարը։ Այո։ Կասեմ անպայման։ Ես ուզում եի անկոտքամ մորացա։ Ահա։ Ապահովագրական գործակալություններից մեկի գովազդի ժամանակ, ասեն ես այդ ալիքը փոխում եմ, անկեղծացած չեմ ուզում լսել։ Ճիշտ է։ Իմ սիրելի աղջիկս, եւ այնքան էլ ինքնագոհ է ասում։ Կարծեք, չգիտեմ։ Այո։ Եվ շանս, ինչ ասել է շանս։ Շանս։ Ինչ։ Շանս, շանս է տրվում։ Շանս, շանս է տրված։ Օրինակ, ով եմ եւ իմ սիրելի աղջիկս։
աղջի, դու ստրես, իմ արդեն իմ աղջիկը կամ աղջիկս։ Եթե իմը կա, սն ինչի՞ սն դիմորոշ հոդն է, ինչի՞ մասն է։ Այո, ստացական, ստացական հոդ է սն, կամ իմ, կամ ս։ Գիրքս, գիրքդ, գիրքը։ Իմ գիրքը, քո գիրքը, նրա գիրքը։ Ա, Թամարա, եթե խնդրեմ հետո հաղորդումից ծրագրից հետո ինձ կզանգարի, դու կունեք իմ համարը։ Այո։ Կսպասեմ։ Բարը, խի, այնքան շատ է հանդիպում, հատկապես սերիալներում, ամոթ է։ Սերիալների անունը մի տվեք, ամոթ է։ Խին էլ է բարբար։ Խին, բացարձակ բարբար է։ Արարատյան բարբար է։ Իսկ ես իմը։ Ես իմը հանճարեղ բան է։ Ինչու։ Նայիր թե ուրեմն մեր հին լեզուն կցականությունից անցել է թեկականության։ Լսի, կցականություն։ Կցականությունից մնացել է միայն ես իմը, որ նշանակում է ես ինչ իմանամ, ես ինչ իմանամ։ Հանճարեղ բան է, հանճարեղ բան է։ Կարծում եք օգտագործելի, հա։ Իհարկե։ Ինչ եք ասում։ Մենք էլ մտածում ենք դա շատ անկուլտուրական բառ է, ես ինչ ասեմ։ Ինչ իմանամ, չգիտեմ։ Ես ինչ իմանամ, ես ինչ իմանամ։ Ահա, հիմա երբ քարից ավելացնում ենք, սա թեկականը, չէ՞ արդեն, մեր լեզուն կցականությունից անցել է թեկականության։ Բայց ինչի՞ դուք երբեք չեք օգտագործում ես իմը։ Ո՞վ ասաց։ Չեմ լսել։ Ես իմ, ես ինչ իմանամ։ Լավ, սա լուրջ բախում էր, որտեվ ես երբեք չէի մտածում, որ ես իմը շատ ընդունելի մի տարբերակ է, բարեկամներ, շատ ուրախ ենք, որ այսպիսի աշխուժություն կա այս ծրագրի շրջանակներում, եւ իսկապես կա։ Հիմա մենք կունենանք մի փոքր գովազդային դադար, խնդրելով, որպեսզի դուք մնաք բարևի հետ, հետևեք մեր գովազդատուների առաջարկներին, մեր շովանավորներին միացել է այ հիմա այս շրջանում summer school-ի ամառային դպրոցի օրերին մաթեմատիկայի մի դպրոց է մեզ միացել, շատ հատուկ նշանակություն ունի այս այս դպրոցը մեր երեխաների համար, որոնք դժվարություն ունեն իրենց դասերի կապված։ Պիտի խնդրենք, որպեսզի հետևեք մեր գովազդներին, զանգահարեք ձեր երեխաներին, տանեք այս ընթացքում, իրենք շատ լուրջ առաջընթաց կունենան, և սեպտեմբերին արդեն կմտնեն դպրոց շատ թարմ ուժերով, գիտելիքները լրացված, այնպես որ հետևեք մեր գովազդատուներին, և իհարկե կրկին ու կրկին շնորհակալություն բարևի գլխավոր, միակ գլխավոր հովանավոր պարոն Օնիկ Մերաբյանին, որ ղեկավարում է Cars 911 ընկերությունը։ Գնեք ձեր ավտոմեքենաները այնտեղից, այնտեղ հազարավոր մեքենաներ կան տարբեր արժեքի, տարբեր ճաշակի մարդկանց համար։ Մնացեք մեզ հետ։ Jenny's Emigration եւ Social Services հաստատության փորձառուտնորեն Jenny Abramyan-ը շարունակում է բարձրակարգ ծառայություններ մատուցել Los Angeles ահայությանը։ Քաղաքացիություն քննությամբ կամ առանց քննության, թարգմանություններ քաղաքացիության հարցաքննություններին, green card, հրավերներ, ամուսնական եւ նշանվածների վիզաներ, ճամփորդական անձնագրեր եւ վիզայի երկարաձգում, live scan, fingerprinting, մատնահետք, նոտարական ծառայություն, անձնագրի լուսանկար, լիազորագիր, apostille, նաեւ հեշտ եւ կարճ ճանապարհով հիվանդության թոշակ, disability, SSI, SSA, Medical եւ Copy։ Վստահեք Jenny-ի տարիների փորձառությանն ու արդար աշխատանքին։ Սիրելի հայրենակիցներ, եթե տարապում եք կրեդիտ չունենալուց եւ ցանկանում եք ավտոմեքենա գնել, սպասում ենք ձեզ Cars 911-ում։ Դուք կգոհանաք ձեր ուզած մեքենայի ընտրությունից։ Միևնույն ժամանակ ձեզ կֆինանսավորենք Cars 911-ում։ Գիտեք, որ նախքին Kia ընկերության տարածքում այժմ Cars 911 ընկերությունն է։ Հասցեն 2242 San Fernando Road, Los Angeles։ Հեռախոս 323-222-2400։ Cars 911. Սոնաֆե Adult Daycare, Թահանգա քաղաքի կենտրոնում, բարեկեցիկ կյանք ցանկացած տարիքում։ Սոնաֆե տարեցների ցերեկային խնամքի տուն, ընտրյալ անձնակազմ, անհատական վերաբերմունք, առողջ սնունդ, ապահով միջավայր, երջանիկ երկարակեցություն, սա է բժիշկն ու Վարդանոյանի նշանաբանը։ Սոնաֆեն կնպաստի տարեցների մեջ առկա ձիրքերի և երազների բացահայտմանը և իրագործմանը, քննարկումներ, երկու պար, լիարժեք ծրագիր։ Սոնաֆե տարեցների տուն, առողջապահական խնդիրների լիակատար բավարարում, բժշկի, բուժքույրերի և այլ մասնագետների միջոցով։ Վայելեք բարեկեցիկ կյանք ցանկացած տարիքում, շարունակեք զգալ կյանքի բերկրանքը ձեր հասակակիցների հետ միասին։ Take a selfie with your best friend. PRP դեմքի մաշկի երիտասարդացում Micropen սարքով։ Zirona body contouring, ճարպային շերտի վերացում։ Erbumyak, մաշկը թարմացնող վերականգնող գործողություն։ Teeth whitening, ատամների սպիտակեցում արագ եւ արդյունավետ։ Botox and fillers, մաշկը հարթեցնող ներարկումներ առանց ցավի եւ կապտուկների։ Ինչպես նաեւ պիգմենտային կետերի, անցանկալի մազերի, դաջվածքների հեռացում լազերի միջոցով եւ մշտական դիմահարդարում։
Who is your best friend? 7Q Spa, միշտ երիտասարդ եւ գեղեցիկ. Սալմաստ գավառը հայտնի է հերոսական էջերով եւ հայկական սովորույթներով։ Հունիսի 11-ին Գլենդերի Մետրոպոլ գեղեցիկ սրահում կազմակերպվում է բարեգործական ճաշկերույթ։ Մասնակցությամբ ազգային երկերի անզուգական կատարող Ներսիկ Իսպիրյանի, Ասմունքով Նունե Ավետիսյանի եւ մեր մշակույթի անբանի գործիչների։ Ճաշկերույթի հասույթը հատկացվելու է մերորյա ազատագրական պայքարի Էջմիածին քաղաքում ապրող իրավոր եւ կարիքի մեջ գտնվող ազատամարտիկներին։ Սիրով հրավիրում ենք սալմաստեցիներին եւ մեր բոլոր հայրենակիցներին այս աննախադեպ ձեռնարկին։ Տոմսերի համար զանգարեք 818-813-2252 հեռախոսահամարով։ Շառնակենք մեր աշխուշ կապը մեր եթերում, հայոց լեզուն է մեր դարդը, ցավը, մեր մտածմունքը այս ծրագրի շրջանակներում։ Հետաքրքիր մի բան եմ նկատել հայաստանցիների մոտ, հենց Հայաստանում, սա էլ է Հայաստանից գալիս եւ գրավոր բաժնում է մեջ, որ արդեն երբ որ գրում ես, կնիքդ դնում ես, երբ խոսում ես, մի բան սխալ ես, ասում ես, պես կբրնձես, կանցնես, էլի հաճախ է պատահում բոլորիս հետ էլ, բայց երբ որ արդեն գրված է, նույնիսկ ժամանակակից խմբագրական որոշ Էջերում եմ ես դա տեսնում, այսինքն լուրջ մասնագետն է գրում, այսպիսի բան, սիրելի Սմբատ, նենց, սենց, տենց, նենց լավ եմ ինձ գում, սենց եմ ուզում ասեմ, եվ այդպես էլ գրվում է, սենց, Սարսափելի, կարող եմ բերել ցույց տալ, ես դա տեսել եմ եւ ապշում եմ, որ դա արդեն ուղակի ես չեմ կարող ասել, դա ինչ է նշանակում, ինչից է գալիս դա։ Նունե ջան, ես բերեմ մի օրինակ, ոչ միայն լեզվական սխալ է գնում, լսիր, հորիզոն հեռուստակայանով, ուրեմն մարդը խոսում է եւ պատկերի տակ գրվում է Սանվել, Սանվել Գրիգորյան, ինչի մասին է խոսքը, եղբայր, հա, ինչի մասին է խոսքը, ահա թե դգիտությունը, բայց սա ոչ թե այն Սանվելը չի իմացել, որ պիտի Սանվել լինի գրի, հասկացան, դա ուտե նաև, չէ, դա վրիպում չէ, դա խորացած, այդ մարդու մոտ խորացված գիտելիք է դաս, նա գիտի թե Սանվել է, Սանվել, ինչպես հաճախ ասում են Սունկա, նոսա ռուսերեն բառ է, հասկանալի է, Սունկա, Սունկա, մենք ասում ենք Սունկա, հայաստանցիներին եմ ասում, մերոնք են, հաճախ շատերը նայով են դա ասում, կամ էլի շատ կան, որ հենց զուտ-զուտ հայերեն բառեր, որտեղ մենք տառը փոխում ենք եւ դա գնալով գնում է արդեն խորանում է եւ մի օր կարող է փոխվել։ Ինձ մասնակիցներն ասում են հաճախ փոխվում է։ Դու որ ասացիր, այդ տենդենսը, այդ սենս, դենս, անենս, ես բազմից ասել եմ, ինչ որ կարելի է Զևսին, այն չի կարելի Եզին, եթե Չարենցը ինչ է եղել, ես եթե Չարենցը ասում է եւ Թումանյանի բարբարը գեղչական, Թումանյանը իրավունք ուներ, Թումանյանը աստված է, աստուն ամեն ինչ կարելի, բայց այժմ երբ մեր դպրոցները դարձել են այնպիսի կադրեր են տալիս, որոնք ուսուցիչ են դարձել եւ աղավաղել են մեր դպրոցը, որ Սանվել է դարձել է Սանվել, ուրեմն այս ուրեմն խնդիրը, որ շատ լուրջ խնդիր է մի օր դառնալու, հիշեք, սա դառնալու է, հա, այդ որ ամեն րոպե ամեն բառից հետո արդեն բոլոր նախագահներից սկսած բոլորը դա օգտագործում են, այդ հան, չգիտեմ, հաստատելու համար է, թե շղթելու համար է, ի՞նչ նպատակ ունեն, չգիտեմ, այդ հայի համար, Հայաստանում քաղցկեղի նման արդեն մտած է դա բոլորի խոսքի մեջ, այլևս դա չի մաքրվելու, հիշեք այս խոսքը, սա մնալու է որպես լուրջ հայկական այսպես խոսելաձև, որը խորանալու է, դարեդար գնալու է, այդ մեկը արդեն վերցրեցին, թխեցին ռուսներից, երկրորդը հիմա սենց, տենց, նենցը արդեն քանի որ գրավոր խոսքի մեջ է գրվում եւ դա արվում է գիտեք ում կողմից, սարսափելին դա է, գրագետ մարդկանց, կարծես թե դա այն ժարգոնային այդ լեքսիկոնը, որ մենք
հաճախ սովետական ժամանակներում ռուսերենն էինք դնում եւ դառնում էին գրագետներ, ով ռուսերենը խառնում էր հայերենին գրագետ էր։ Հիմա սա է մտել, սա մի ուրիշ վտանգավոր բան է, որի հետ խաղ են անում գրագետ մարդիկ։ Ես ցավում եմ, որ դա արվում է։ Դա արվում է ավելի հաճախ նամակների բաժնում միմյանց գրված, ասենք Facebook-ում նման, եւ այդ գրում են այնպիսի գրագետ մարդիկ, որոնք ասենք լուրջ հրապարակախոսներ են։ Բայց երբ որ դառնում է այս խոսակցական բանը գրավորի մեջ, մենք խոսակցականում ասում ենք, «Նենց հոգնած եմ»։ Չէ՞։ Հա։ Սենց չեմ ուզում, որ լինի, ասում ենք, բայց երբ դա մտավ գրավոր, որ խոսքի մեջ, ուրեմն իմացեք, դա կնիքն է, որը դրվում է եւ դա դրանով զբաղվում են լուրջ գրագետ մարդիկ Հայաստանում ապրող։ Սիրելին ունի դրա շարքին դա սիր նաեւ իրանց։ Իրանց։ Իրենցը։ Իրա գնացին Կիրատուն իրա Իրանով երուսաղջի գա գնացին Կիրայենց տուն էսի էդի էնի եմանին էսին թող իրենց գլուխը ուտի դա բայց իրենցը երբ իրանց են ասում սա սարսափը սա է որ անձնական դերանվան հոգնագիտի ես երրորդ դեմքը դառնում է իրանց սերականոլովը ես դրա հետ չեմ հաշտվել չես կարող երբեք Երբեք։ Ես հուշում եմ, որ սպասողներ շատ ունենք, միանանք մեր հեռուստադիտողներին։ Համեցեք դուք եթերում եք, խնդրեմ։ Ալո, վարդես։ Բարև։ Իմ հարցը դերան է, նախ շանս հարցեց նախորդ զանգահարողը չլսեցի պատասխանի։ Որտեվ չենք տվել պատասխանը, ճիշտ հիշեցում է, այո։ Ինչպես շանս, այսինքն հայերեն ինչպեսի բար կարելի օգտագործել, ինձել է անտանը։ Երկրորդ ուզում եմ ասել, ձեր խնդրեմը կլուծենք առանց խնդիրների, այդպեսի գովաստ կա, ցավոք սրտի Բերների թերապոխման գովազդը եւ ասած ձեր խնդիրները կլուծենք առանց խնդիրների։ Դա սարսափելի, սոսկալի, չգիտեմ, ով է կազմում, որտեղից են վերցնում մեր նախատեսումները, ուղղակի ահավորը։ Եվ ևս մեկ հարց ունեմ այդպեսի, այսինքն սա նաեւ կարելի է, սա կարելի է գործածել, օրինակ լսում եք ձեզ, ասում եք սա, թե այսն է ճիշտ օգտագործածել։ Այսը, այսը, այսը։ Այսը որ սառույց է նշանակում։ Չէ, ասենք թե ասում ենք, սա, ասենք թե ասում ենք, սա մի խնդիր է։ Այո։ Այո, այո, այո։ Որը կարող ենք ասել։ Կամ որտեղ է ռուսական կրթությունն է, ինձ համար դա շատ կարևոր է։ Կարող եք, կարող եք։ Ռուսականը ավելի հղկ է։ Այո, սա մի հարց է, որի մասին մենք կխոսենք։ Այս հարցը մեր առջև դրված է եւ սրա մասին պիտի խոսենք, այսպես։ Սիրելին ունի։ Ռուսական։ Շանսը շատ եմ ուզում, իմանալ։ Ես հիմա գտամ շանսը։ Ռուսական դերանուներն են։ Շատ բարի։ Լսիր, սա դա նա։ Այս այդ այն այս սա էլ է սա գրական ձևը ինչու՞ է շանս հնարավորություն եւս մեկ շանս եւս մեկ հնարավորություն եւս մի ընտրանք ասենք այսպես հնարավորությունը հիանալի տարբերակում է ինչու՞ չօգտագործենք շատ էլ շատ էլ գեղեցիկ բար է սիրունել հնչում է problem խնդիրը խնդիրով են լուծում հա Այո, այո, այս խնդիրը։ Դժվար, այո, խնդիրը։ Դժվարություն են այո։ Որովհետև եթե ասում է ենթադրենք, դուք խնդրեմ չեք ունենա, դուք դժվարություն չեք ունենա, որովհետև խնդիրի դեպքում կարծես խնդիրը մի ուրիշ բան է գալ։ Այո։ Դժվարություն բառն է, հուշենք, որպեսի եթե հիմա մեկը ուզենա դա ուղղել, կարողանա ուղղել, բարեր ունենք, հրաշալի pašար ունենք մենք բարերի անսահման է հայոց լեզվի pašարը։ Շնորհակալություն, լավ հարցեր տվեցիք, լավ հարցեր բարձրացրիք։ Դուք եթերում եք, համեցեք։ Խնդրեմ։ Այո։ Անսահման է հայոց։ Համեցեք, դուք եթերում եք։ Կրկնում եմ։ Իջեցեք հեռուստացույցի ձայնը եւ լսում ենք ձեզ։ Համեցեք։ Բարև ձեզ։ Բարև։ Բարև ձեզ։ Ուրեմն նկատի ունենալով, որ ես պաշտպանի եմ, իրանահայ եմ։ Այո։ Իջեցին եմ, այո։ Ուրեմն նկատի ունենալով, որ ես իրանահայ եմ եւ գիտեմ բաշկերեն լեզուն, ուրեմն թարգելը արմատը պաշկա, այսինքն պաշկել։ Հա, թարգելն է ասում։ Թարգ քարդան, այսինքն թողնել։ Այո, այո, այո։ Այսինքն թողնել, թարգը պաշկերեն բառը։ Այո։ Ուրեմն, ես տակնացունը։ Մի քանի բառեր, որ այսպես են արտասանվում։ Ի օգուտ ասողը հիմա էլ ասում է բռնկվել։ Եվ նաև յանի, որ ավելի շատ հայաստանցիներ են ասում, յանի եւ խոսքի։ Արդյոք դրանք նշանակություն ունե՞ն։ Այսինքն ունեն մեր լեզվի մեկ ինքնուրույնությունը։ Հոյակապ, շնորհակալություն, դիպուկ հարցադրումներ են լսենք մասնակցին։ Ի օգուտ բացարձակապես տգիտություն է այդ յանին, որ մեր իբրն է։
իբր բան ասացիր, յանի, իբր այն մյուսը ինչ է։ Խոսքի, բայ անտանելի ատելի մի արտահայտություն։ Դա ժարգոնային խոսքի կամ ջոկեցիր, այսինքն հասկացան։ Շատ լավ դիտողություններ կեցեք այդ խոսքին, որ հաճախ այսպես տղամարդիկ են շատ օգտագործում, անկեղծ ասեմ, չգիտեմ, երևի ես որ բարեբախտաբար կանաց կողմից չեմ լսել կամ քիչ է լսվել, բայց աշխատենք դա չօգտագործել։ Խոսքի խոսքի օրին, եթե ասեն խոսքի օրինա, խոսքի օրինա, այո, այդպես կլինի, իհարկե բարեկամներ, ինչպես մենք շատ մի շատ լավ ընկեր ունեի արդեն այս աշխարհում, չի, բայց որովհետևին անդադ որով էր ասում, ասում էի, մի ասա այդ բանը, եթերից մի թույլ տուր, դա սխալ է, որով սմբատն եկավ, շատ էր օգտագործում, բայց լույս իջնի հոգուն, լավ ընկեր էր, շատ լավ ընկերն էր, բայց այդ միայն նա չէ, էլի շատ շատերն են դա օգտագործում, այդ որովը սկզբում, երբ մենք եկանք, շատ տարածված էր, հիմա կարծես մի քիչ բակասեց, գուցե փորձում ենք դրանով մեզ փրկել։ Դու կարծում ես մեր ասածը չի հասնում, տեղ հասնում է բարեկամը։ Հիմա այս բռնկվել եւ բռնկվել, տեսնենք որ լավն է, որն է ճիշտ տարբերակ, այս հարցը շատ է, օրինակ ես ասում եմ բռնկվել, սմբա, ես էլ եմ ասում բռնկվել, իհարկե բռնկվել, ինչպես քո լեզվին կգա այնպես էլ արտասանի, երբեք ասա բռնկվել, ասա բռնկվել, սխալ չի, ըն տեղավորվում է երկու բաղադրիչների մեջ տվում։ Այդ եթե միայն դա լիներ ճարիկը։ Լավ, լավ, ժամանակը շատ սուղ է, սմբատ պիտի ունենանք գովաստ ի օգուտ, հոգուտ, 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 10 անգամ խոսել ենք այս մասին, եւ հետաքրիր է 10 անգամ թե 10 անգամ, եկեք լսենք գովաստից հետո, գովաստից հետո, մնացեք մեզ հետ։ Մաթիկո դպրոցականների համար նախատեսված ընդհանուր եւ խորացված մաթեմատիկայի արտաժամյա դասընթացների կենտրոնում մաթեմատիկայի ուսուցման միանգամայն նոր մոտեցում է կիրառվում։ Ներկայումս կատարվում է ընդունելություն 4-ից 10-րդ դասարանների աշակերտների 2015-ի ամառային ծրագրի համար։ Յուրաքանչյուր դասարանի համար այն կամփոփի նախորդ տարվա ծրագիրը, առանձնահատուկ ուշադրություն դարձնելով այն թեմաների վրա, որոնք սովորաբար դժվար են յուրացվում երեխաների կողմից, եւ որ ամենակարևորն է, մասնակից ները կնախապատրաստվեն հաջորդ տարվա նյութին։ Ցանկանում եք վերականգնել ձեր առողջությունը, դիմեք դոկտոր Արևիկ Արամյանի ղեկավարած Գլենդելում գործող Pure Balance Chiropractic բժշկական կենտրոն։ Կենտրոնը մասնագիտացած է ավտովթարների վնասվածքներ, ռադիկուլիտ, ընդհանուր թմրություն եւ թուլություն, մկանային եւ հոդային ցավեր, դիսկի գրիժա բուժելու բնագավառներում։ Այստեղ առաջարկվում են նաեւ քաշի կարգավորման համար սննդի հավելումներ։ Զանգահարեք Pure Balance Chiropractic բժիշկ Արևիկ Արամյանի մոտ ժամադրություն ստանալու համար։ Հեռախոս 818-937-9301։ Welcome to Pure Balance Chiropractic. Շուշան լավաշ, ամենահայտնին եւ վստահելին մեր համայնքում։ Հայկական հացը այստեղ պատրաստվում է ավանդական եղանակով, թթխմորով եւ առանց շաքարի։ Այդ իսկ պատճառով Շուշան լավաշը նաեւ առաքվում է Միացյալ Նահանգների այլ շրջաններ։ Եվ այժմ նորություն շուկայում հայ համայնքի համար։ Շուտով կարող եք գնել դարձյալ առանց շաքարի եւ թթխմորով կտավատի հաց, որն առողջարար է եւ անփոխարինելի։ Շուշան լավաշ, փնտրեք հայկական նպարատներում։ All for Health. Առողջապահական կենտրոնի մանկաբուժական մասնաճյուղը այժմ գործում է նոր հասցեով։ Բժիշկ մանկաբուժ Գագիկ Խոլյանին այցելելու համար նախապես զանգահարեք։ Մեզ համար կարևոր է ոչ միայն ձեր երեխաների առողջությունը, այլ նաև ժպիտը։ Սյուզիս դիզայն, 25 տարվա փորձառությամբ կահույքի միակ վաճառակենտրոնը, որտեղ կա մեծ ընտրություն եւ բարձր ճաշակ։ Խանութում ցուցադրված կահույքը այժմ վաճառվում է առավել զեղչով։ Սյուզիս դիզայնում է միայն, որ կարաչարկվեն հրաշալի գաղափարներ նորահարսերի համար։ Ուշադրություն բարեկամներ, բոլոր ապրանքները վաճառվում են ջախ-ջախիչ զեղչերով։ Միայն Սյուզիս դիզայնում դուք կստանաք արագ եւ սքանչելի սպասարկում։ Միակը, որտեղ կարող եք վերանորոգել ձեր տան կահույքը եւ առավել գեղեցկացնել այն։ Սյուզիս դիզայն։ Thank you.
Elegant Body Shop. Վաղուց հայտնի է, որ ձեր ավտոմեքենան այստեղ հմուտ վարպետների շնորհիվ ստանում է Elegant տեսք։ Գառնիկ Վարդանյանի տնորինությամբ գործող Elegant Body Shop-ի նշանաբանն է աշխատանքի բարձր որակ, արագ սպասարկում, մատչելի գներ, բարեհամբույր վերաբերմունք։ Անհրաժեշտության դեպքում տրամադրվում է անվճար ավտոմեքենա, առաջարկում է ձեր մեքենայի յուղը փոխել այստեղ։ Բաց է լուսաբացից մինչև ուշ-գիշեր։ Ձեր բարեկամությունը այս հաստատության հետ նշանակում է վայելել ապահով, գեղեցիկ ու շքեղ ավտոմեքենա։ Հեռախոս 818-409-1902 Elegant Body Shop. Հարց բարձրացվեց 10 անգամ թե 10 անգամ։ Տեսնենք պատասխանը, որն է ճիշտ։ Եթե հաջորդ բառը սկսվում է ձայնավորով, գրվում է 10-ն, 10 անգամ, 10 օր։ Տասն օրացույց, բայց եթե հաջորդ բառը սկսվում է բաղաձայնով, 10 մարդ։ Այո, այո, 10 մարդ։ Իսկ կարող ենք ասել, իսկ ինչպես է լինում, որ շատերը ասում են 5 անգամ եկա, 5 անգամ։ Այդպեսին 10 անգամ։ Բանի տեղ մի դրեք։ Ռուսը ասում է, շունը հաճում է, քարավանը անցում է։ Ինչի մասին է խոսքը։ Մեկ ուրիշը, մեկն անգամ թե մեկ անգամ։ Մեկ անգամ։ Իսկ ինչու 10 անգամը բաղաձայնը ստացավ, իսկ գեից հետո չստացավ։ 10 կամ 10 այ է կամ 10 նե է։ Իսկ մեկի դեպքում։ Մեկը մեկ ինչ մեկն է, որ ոչ էս դրի։ Ուրեմն 10 անգամը ունենում են նան, իսկ մեկն անգամը չի ունենում։ Ոչ, երբեք։ Մեկ։ Դրամաբանորեն է սա, թե հայերենի կանոններից է։ Ոչ, դրամաբանորեն ամոթ այդ մասին խոսելը։ Այդպես, այդ օրինակը բերել է։ Չէ, երբ որ դուք ասում եք, եթե բաղաձայնով է վերջանում, դրանից հետո ձայնավորի դեպքում նե է ավելանում, կռիվ է սկսվել։ Եթե մենք ասում ենք, երբ որ ձայնավոր է առաջանում, դրանից բաղաձայնից հետո ձայնավոր է, ուրեմն պետք է ն դառնա, ինչպես 10 անգամ է։ Ոչ։ Ուրեմն կանոնը լեզվի դեպքում նույնն է, հա։ Այո, 10 տ աս է կամ 10 ն։ Եթե հաջորդ բառը եթե սկսում է ձայնավորով, դա գրվում է ն որոշիչ օրը։ Մեկ անգամն էլ է հաջորդը ձայնավորով սկսում։ Լսիր, մեկ արմատին կն է։ Եկեք այսպես անենք։ Դա արմատի կն է։ Գործ չունես դա։ 3 անգամ։ 3 անգամ։ Ահա, 3 անգամ։ Մեկ անգամ, 3 անգամ։ Ուրեմն միայն 10-ին է վերաբերում այս ն։ Միայն 10-ին։ Ահա, ուրեմն երբ որ մենք մասնագետն ասում է, երբ որ բաղաձայնով է վերջանում, հետևից ձայնարով է գալիս, նե է ավելանում, այդպես չէ, միայն մեկ անգամ։ Նույնիսկ 10-ի դեպքում։ Նույնիսկ մեր փողի վրա մեր տկիտությունն է արտահայտվել 10 դրամը գրված է 10 դրամ, տամ 10-ը, 10-ը դա բայ է։ Ես տամ, դու 10-ն ատա, մենք տանք, մենք դուք եք 10 գրած է 10 դրամ։ Այնինչ պետք է լինի 10 դրամ։ Միայն 10-ին էր վերաբերում այս ուղում, սիրելի բարեկամներ։ Բարի։ Քանի որ շատ են սպասում, սիրելի Սմբատ։ Հա, խնդրեմ։ Հերոստատիկողին զիջենք բաժինը։ Այո, դուք եթերում եք, համեցեք։ Բարի երեկո։ Այսպեսի մի հարց։ Սերիալներում շատ եմ հանդիպել։ Ասեք։ Պասկի, գտնի։ Որ ասում են, դուրը ծեցում են, թե թակում են։ Դուրը ծեցում են, թե թակում են։ Ավելի լավ է թակել։ Ավելի լավ է թակել, ավելի լավ է թակել։ Ծեցում են դուրը։ Այո։ Դա է միայն, միայն դա։ Չէ, հետո շարունակությունն եմ ասում։ Ասեք։ Լավ, թակում են։ Եվ ասում են դուրը բացի։ Կամ ներողություն, ոչ միայն թակում, դուրը բախում են նաև։ Դուրը բացի։ Ճիշտ է։ Դուրը բաց արա։ Դուրը բաց։ Դուրը բաց, դուրը բաց արա։ Բաց արա, բաց։ Բաց անել է ավելի լավ։ Սերիալներում դուրը բացի, դուրը բացի։ Բացի, ժարգոն, ժարգոն։ Դե դուք միայնպեսի օրինակից եք մեզ հիմա օրինակներ բերում, որ դա ամբողջ ազգի լեզվամտածողությունը փչացրել է։ Հիմա գնանք, եթե նորից սերիալներին վերադառնանք, ապա շատ ու շատ վրիպներ ունենք։ Ասում ենք, ժխտում ենք սերիալը։ Շնորհակալություն, մենք թշնամին ենք սերիալների։ Այո, շնորհակալություն, ունե ջան։ Շնորհակալություն։ Ուրեմն հարգարժան Սմբատ Սմբատյան, այո։ Պարոն Սմբատյան, համեմատ է հաղորդում։ Շնորհակալություն, շատ հաճելի է ձեր ներկայությունը։ Պարոն Սմբատյան, դուրը եւ ծեցում են եւ թակում են, ճիշտ է։ Եւ բախում են։ Եւ բախում են, հա, 3 տարբերակ ունենք, բայց իհարկե թակելը մի քիչ շատ գեղեցիկ է։ Թակելը, այո։ Մանավանդ երբ ֆիլմ է, ֆիլմում Եվ գույցունի թագ, որով քյուֆտային։ Լսենք մեկ այլ հերոստատիտողի, ասեմ, որ շատ է այսօր ակտիվությունը մեծ մեր ծրագրի շրջանակներում, համեցեք, խնդրեմ, դուք եթերում եք։ Բարև, բարև։ Բարև, բարև։ Բարև, բարև։
Ուրեմն մեր հանրապետությունը վերջին տարիներին խիստ քննադատվեց, բայց այդպես մտածախիլ չեղավ, խնդիրներ բարի հետ կապված. Հիմա այդ նոր խնդիրները արդարացնում ասենք ընդունել։ Կարծում եմ, որ բարձրաձայն ենք, գուցե տեղ հասնի։ Դուք ասացիք ընդունել, ասեք ընդունել, հա, ընդունել, ընդունելը փոխանակում ճիշտ եք ասում։ Բարբար է, ընդունելը ուն կանկայուն ձայնավոր է, գրական լեզվում ցղվում է ընդունել է դառնում, բայց բարբարը նախորդը ինչ ասացիք, խնդրվում դուք որ, այսինքն ինչ է, եթե ասենք խնդրվում է առաջ գալ, խնդրվել չկա, չէ, հիմա դուք որն եք, ինչ օրինակ եք ուզում բերել, օրինակի վրայիք դա ասում, ես չլսեցի, օրինակը նույն է կգնեմ, հանրապետությունը վերջին տարիներին շատ պատասխանատու մարդիկ պոստերում, այո, խնդիր բարը արդասանային խնդիր, օ, խնդիր, այսինքն սա ինչ-որ բարբարային բան է երևի։ Դե որ ասում եք, բարձր պաշտոնյաներ արդեն գիտենք, որ կողմերից եկածներին նկատի ունեք, դե նրանք էլ պարզը այդ բարբարի մեջ երևի այդ անշատ է, չէ՞, ընդունելն էլ է նրանցից գալիս։ Դե դեմ ասում եմ, դեմ ասում եմ, բարբար, ճիշտ եք ասում։ Բայց մենք ինչ ունենք նրանցից սովորել, թող իրենք սովորեն մեզնից, եկել են, հասել են այնտեղ, պաշտոնել ստացել են, թող սովորեն մեր ժողովրդից։ Դա եմ ասում, այս մեր խոսակցությունը գուցե հասնի։ Ինչ տեք, չգիտեմ կհասնի, թե չէ Երանի հասնի։ Կհասնի, կհասնի։ Շնորհակալություն։ Նավատես Երանի։ Շնորհակալություն։ Համեցեք, խնդրեմ։ Խնդրեմ, լսում ենք ձեզ։ Բարի երեկո ձեզ։ Բարի երեկո։ Ուրեմն, բարին բարև, բարի լույս ձեզ երկուսին։ Այսպեսի մի հարց Նունե ջան, սա հենց ձեզ է վերաբերում, երբեմն դուք օգտագործում եք միանշանակ, որին արդեն, չգիտեմ, չեմ պատկերացնում, ես Նունեին էլ չեմ ներելու, որովհետև դրա բացատրությունը, հոմանիշը ինձ այդպես է թվում, անժխտելին է։ Հիմա ուզում իմանամ Նունե ջան, որպես ինձ համար պաշտելի միտիկ են, ինձ համար շատ սիրելի, դուք եք ճիշտ, թե անժխտելին որպես հոմանիշն է ճիշտ։ Ո՞վ պարոն Սմբատը դատի, ես ձեզ ինչ են ասում, մեղադրյալ։ Միանշանակը լավ բառ է, բայց այնքան են օգտագործում։ Ուզում եմ հիշել, որ ես շատ օգտագործողների չեմ։ Այս միանշանակը գիտեք ումից եկավ, Վազգեն Սարգսյանից։ Նա շատ օգտագործեց, եւ երբ հեղինակություն էր այդ տարիներին, կարծես երիտասարդությունս մի տեսակ վերցրինք այս բառը եւ մտա մեր բառապաշարի մեջ, բայց չգիտեմ, կփորձեմ քիչ օգտագործել, եթե կարծում եք, բայց դա կա հայերենում, ինչ են շղում անժխտելի տարբերակը, այսինքն ինչ է ուզում ասել։ Աներկբա կայանը մենք ունենք աներկբա, ի՞նչ են շագում աներկբա, նշագում է, երկու բայ լինել չի կարող, մեկ բայ է, աներկբա է։ Հիմա օգտագործում են միանշանակը, թե չէ։ Որտեղ գիտեն, չգիտեն աներկբան, դրա համար միանշանակը մտել է դրանց գլուխը, այլևս չդուրս գալու համար։ Միայն մեկ հեռուստադիտողի կարող ենք պատասխանել, կրկին հիշեցնելով, որ յուրաքանչյուր երկու շաբթի, երեկո անժամը 7-ից մինչև 7:45 րոպե, բարևի ուղիղ եթերում, այս ծրագիրն է նվիրված հայոց լեզվին, հայ խոսքին, հայ գեղեցիկ բառապաշարին, որը փորձում ենք գովազդներին, սերիալներին եւ այլ։ Մեկ զանգ ենք այժմ միանում մեկ հեռուստադիտողի, որից հետո խնդրում ենք հաջորդիվ կապվել մեզ։ Դուք եթերում եք, խնդրեմ։ Բարև ձեզ։ Բարև։ Ես ուշուշով հետևում եմ ձեր հաղորդմանը եւ հիմա ուզում եմ միայն մի բան ասել, ներող կլինեք, թե միջամտում եմ։ Ասեք։ 10 անգամին է վերաբերում խոսքս, ավելի հեշտ չէ բացատրել, որ թվականները թվարկել, որպեսզի հասկանալի լինի մարդկանց, եւ ասել 9, 10 բառը առանց ի գոյություն չունի, եւ այդ ն-ը է դառնում։ Ես ասացի փողի, մեր փողի վրա, նույնիսկ մեր փողի վրա սխալ է դրան։ Մի քիչ էլ թվերիջ է, ի՞նչ եք ներքել, 9, 10 հետո ասացի։ 9-ն կամ 9-ը, հա, 10-ը։ Մեկից սկսենք հաշվել։ 1, 2, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9 կամ 9-ը, եթե հաջորդ բառը ձայնավորով է, 10 կամ 10-ն, եթե հաջորդ բառը սկսվում է ձայնավոր։ Ահա թվականները։ Այս մինչև այժմ ուրեմն բացառություն է 10-ը։ Այդպես եմ նորից ընդունում։ Կանոնի մեջ չմտնող խնդիր է սա։ 10-ը դարձել է այդպիսի ճակատագիրի է արժանացել։ Ես այդպես եմ հասկանում։ Մերոնք թող իմանան, մեր ժողովուրդը, որ մինչև այժմ մարդկությունը ոչինչ ավելի կատարյալ չի ստեղծել, 10 թվականները, մինչև 1-ից 10 թվականները։ Գովազդ, գովազդ, ժամ չունենք։
չես մնա, ծերություն դնա, աշխարը կուչ է, կեզ է չմա։ Disco dancer, hey! I am a disco dancer. 7Q Spa. Վիճակագրությունը ցույց է տալիս, որ հիվանդությունների մեծ մասը սկսվում է աղիքներից։ Ձեր առողջությունը ձեր ձեռքում է։ 7Q Spa Medical Center-ը հիմա արդեն Գլենդելում առաջարկում է ստամոքսաղիքային համակարգի մաքրում Full Detox, ամբողջությամբ մաքրելով ձեր հաստաղիկը մինչև 5 ֆիթ երկարությամբ։ Սա սովորական քոլոնիկ չէ, սա colon hydrotherapy է։ Մաքուր պահեք ձեր աղիքները և եղեք առողջ։ 7Q Spa. Welcome to Cars 911, where we are getting ready for our 2015 specials. Stop by to learn about our new Easy Financing program, which provides a wide range of lenders to help ease your financing process. Whether you have good credit or bad credit, Cars 911 is ready to serve all your needs. Don't hesitate, your job is your credit. Stop by at Cars 911 or check us out online at www.cars911.com. With over 350 late model pre-owned vehicles in stock, you're guaranteed to find the right car for you. We never say no to anyone. Cars 911. A place where you could walk in and drive out with your dream car. Կյանքի ապահովագրությունը անհրաժեշտ է բոլորիս համար։ Իսկ ինչու վճարել ավելի։ Դիմեցեք Լևոն Բադալյանին, որ աշխատում է բազմաթիվ վստահելի ընկերությունների հետ և կօգնի ձեզ ձեռք բերել լավագույն ծրագրեր մատչելի գներով։ Մի սպասեք, ապահովեք ձեր և ձեր ընտանիքի ապագան այսօր։ Զանգահարեք Լևոն Բադալյանին։ Սոքաչապ շնորհակալ եմ։ 818-298-3489. Տուրտվեք բոլորիս անունից շնորհակալություն հայտնել Սմբաթ Սմբատյանին, այս հրաշալի հաղորդումը այսքան հետաքրքիր անցկացնելու համար, որտեղ իր կերպարը, իր նպատակները, իր ինչ ասեմ ուղումները շատ հետաքրքիր են։ Իսկ այժմ ծրագրի ավարտին ես պետք է ներկայացնեմ այն հաղորդումները, որոնք գալիս են բարևից հետո։ Ժամը 8-ին ITN-ի եթերում լուրեր, ինչպես գիտեք, անկախ լուրեր են, բավականին լայնածավալ, սրանք այսպես մեկ ժամ մոտարապես մեզ ներկայացվող ծրագրեր են լրատվականի եթերում։ 9-ին ուրվագիծը շատ հետաքրքիր զրույց է սպասվում պատգամավոր Գուրգեն Արսենյանի հետ։ Ժամը 10-ին իմանալ ավելին հաղորդաշարը պատմում է Մոնակոյի մասին, շատ հետաքրքիր ծրագիր եմ ես սպասում։ Ժամը 10:30-ին քո սխալը, որտեղ պատմվում է կամ զրույց է ընդհանում քաղցկեղի մասին, որ գիտեք համաճարակ է այսօր դարձել մոլորակի վրա։ 11:00-ից 11:00-ից ես կպարզեմ հաջորդ ծրագրում, որտեղ այս մեկի խնդիրը ինչ չի հանգստացնում, Սմբաթ Սմբատյան այս մասին խոսի մեր հաջորդ երկու շաբթի օրվա ծրագրում։ 11:10 էկրանների մոտ են գրավիրում Տիգրան Մանսուրյանի արվեստի երկրպագուներին, այսինքն ինձ, մեզ, բոլորիս, որտեվ շատ սիրում ենք նրա արվեստը, ինչ ասեմ, մեր մանկության տանգոն, մեր մանկության հուշերը, մեր երազները, այո Սմբաթ, հիշում ենք։ Այսքանը բարեկամներ, ձեզ ամենայն բարիք, բարով մնաք, Աստված ձեզ պահապան, շնորհակալություն։